Ձմեռային բնապատկերն էլ ավելի է աչք շոյում պարսկա եղանակին արևի առատ լույսի ներքո։ Իսկ այստեղ լավ գիտեն՝ ձմռան արևը խաբուսիկ է։ Ավելին զգուշացում, որ առաջիկայում էլ ավելի առատ տեղումներ են սպասվում։ Ուստի հերթափոխերն անարգելու արդյունավետ կազմակերպելու համար անհրաժեշտ է անհապաղ համապատասխան միջոցներ ձեռք առնել։ Միջդիրքային, դիրքային եւ հատուկ նշանակության ճանապարհները սպասարկվում են շուրջօրյա ռեժիմով։ Ձնամաքրման աշխատանքներում անհրաժեշտության դեպքում ներգրավում են նաեւ լրացուցիչ աջակցող ուժեր։ Արև հրամանատար ջան։ Օրվա ընթացքում քանի ժամ եք աշխատում։ Մի 10-11 ժամ երևի տենց։ Այսինքն շուրջօրյա Անպայման, անպայման։ Եթե պետք է լինի, մի քիչ էլ ավել ենք մնում, որ ճանապարհները բոլոր բացենք, մաքուր լինի։ Նույն ճանապարհը անհրաժեշտության դեպքում երկու անգամ եք անցնում օրվա։ Կարող է երեք անգամ էլ անցնեմ, մինչև բացվի։ Տես, ահա անցել եմ, չէ, մի քիչ մնացել է ստեղ։ Էսի կարող է պատահի մեքենաները լավ չանցնեն։ Գիշերն էլ եք մաքրում։ Անպայման։ Եթե պետք է լինում, լույսերը կա, միացնում ենք ու աշխատում ենք։ Իսկ արդեն առաջիկա դիրքում պետական սահմանի այս հատվածի պահապաններն են մեզ դիմավորում։ Հրամանատարը տեղում ծանոթանում է սահմանագծի իրադրությանը, հարց ու փորձ անում եղանակային բարդ պայմաններում հերթափոխերի իրականացման համար կարիքների, հավանական ռիսկերի առկայության մասին։ Անմիջական զրույցի ընթացքում հրամանատարը լսում է զինծառայողների առաջարկություններն ու ողջունում այս կամ այն հարցում տղաների նախաձեռնողականությունը, ծառայության արտակարգ պայմաններում ինքնուրույն որոշումներ կայացնելու պատրաստակամությունն ու դիրքի ավագի շուրջ համախմբվածությունը, ընդգծում հրամանատար զինվոր առողջ համագործակցության ու վստահության արդյունքում անթերի իրականացվող հերթափոխերի կենսական կարևորությունը պետական սահմանի պահպանության համար։ Ծառայությունը մարդու կյանքում մեծ փոփոխության մի հատ փուլ է, որ մարդը այդ փուլը անցնելով շատ ու շատ է փոխվում իր կյանքում, թե դժվարություններին հանդիպելով, թե դժվարությունները հաղթահարելով։ Ամենայն պատասխանատվությամբ փորձում ենք պաշտպանել Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքները։ Այս ամիսներին ինձ բանակը տվել է ինքնավստահություն, ինքնուրույնություն, ավելի կազմակերպված եմ դարձել, պատասխանատու եմ դարձել ինքս իմ հանդեպ, իմ ընկերների հանդեպ եւ բնականաբար այդ պատասխանատվությամբ էլ պահում ենք, պահպանում ենք մեր սահմանը։ Սկզբում դժվար էր ադապտացվել այս պայմաններին, բայց ժամանակ ընթացքում ադապտացվանք։ Երևի դա էլ է ձեռք բերում։ Իրավիճակը անձնակազմի վերահսկողության ներքո է եւ սա նաեւ սեզոնային մարտահրավերներին նախապես պատշաճ պատրաստվելու արդյունքում է։ Նախապատրաստական փուլը սկսվում է մինչև առաջի ձյուն տեղալը, հիմնականում տևում է մոտավորապես մի ամսվա կարգի, մի ամսվա ընթացքում մենք անում ենք։ Անձեռնամխելի սնունդը, անձեռնամխելի ջուրն է, դիրքերում վառում ենք մենք քարածուխ։ Ու քարածուխի հիմնական վառելիքի ապահովումներն են կատարում։ Պարոն գնդապետ, ինչ ասել է անձեռնմխելի սնունդ։ Բուք եղանակի պատճառով ճանապարհները որ փակ լինեն, սնունդը չհասցնենք, կա համապատասխան սնունդ, համապատասխան ջուր, որ անձնակազմը պետք է օգտագործի։ Դա հաշվարկված օրերով տված է, ըստ անձնակազմի քանակի։ Տրված է այդ սնունդն ու այդ ջուրը դրա յուրաքանչյուր բանակային դիրքում ըլում է էդի։ Էդի անձեռնամխելի սնունդն է։ Անցնող տարվա ընթացքում նաև մեծածավալ ինժեներական աշխատանքներ են իրականացվել, մանրամասնում է ստորաբաժանման հրամանատարը։ Կարելի ասել, մենք արդեն ավարտել ենք մեր հիմնական ինժեներական աշխատանքները, բոլոր դիրքերում մեր մոտ քարե կացարաններ են։ Խրամատային համակարգը, ամբողջ խրամուղիները, կարելի ասել, վերջացրած է։ Դիտակետերն ու խրամուղիները, ինչպես դուք տեսնում եք, գաբիոներով, քարի գաբիոներով, խրամատները հիմնականում երեսապատված են քարով, մեծամասնությունը երեսապատված է քարով, որպեսզի սողանք չլինի, այսինքն հողը չքանդվի, լցվի իրանց աշխատած տեղը։ Կրակակետերը բոլորը, փակ կրակակետերը, փակ դիտակետերը, անձնակազմը ուժեղ աշխատում է, շատ, շատ բարձր մակարդակի աշխատում է։ Մի քիչ ուժերի լարումով, բայց պետք է որպեսզի վերջնականին հասցնենք։ Ցուցալարային կապը գետնատնակ դիտորդ գործում է, հարևան դիրքերի հետ նույնպես գործում է, ռադիոկապը ունենք, հոպի հետ, հոպի կառավարման կետի հետ ունենք նույնպես ռադիոկապ, տեսադիտարկման համակարգ ունենք, աշխատում է։ Այս զգացողությունը, որը որ ես ունեցել եմ բանակային դիրքում, շատ ուրիշ են եւ անբացատրելի, եւ վստահ եմ, որ մինչեւ կյանքիս վերջ ես դա ամեն ինչը հիշելու եմ։ Այս տարի ու կեսվա ընթացքում բանակը շատ բան ա տվել, թե հոգեպես, թե ֆիզիկապես ավելի ամրապնդվել են, ավելի ինքնավստահ եմ, շատ ինքնավստահ եմ։ Ու Աշոտը էլի ինքնավստահ, շատ ինքնավստահ կկանգնի պետական սահմանի իրեն վստահված բանակային դիրքում։ Վարպետ Գառնիկը հերթական պտույտը կանի միջդիրքային ճանապարհներին ու մի փոքր դադար կառնի տղաների մոտ։ Հետո էլի կբարձրանա մեքենայի խցիկն ու հռնդյունով կանցնի հանդիպակաց սարերի հետևը, ինչպես ինքն է ասում, դիրքապահ զինվորին հաց ու ջուր հասցնողի ճամփան բացելու։ Ահա այսպիսին է կյանքը հայրենիքի սահմանին, ուր ամեն օր են համոզվում՝ խաղաղ լուսաբացները թանկ են, շատ թանկ։ Նաիրա Համբարձումյան, Հովհաննես Գրիգորյան, Զինուշ։